27-ին հայ կետրոնի մեջ տեղի ունեցավ ժողովրդային հավաք մասնակցությամբ Հայաստանի փոխվարչապետ Բարոն Դիքրան Ավինյանի, որ առաջին անգամ լալով գայցել էր Թորոնտո Հայաստանեն ժամանած բադվիրագության մհետ, Հայաստանը սպյուրկաբերը սերդացնելու եւ արևդուրի արիտները ստեղծելու, ինչպես նաեւ քաջալերելու սպյուրկահայության ներդրումը Հայաստանի մեջ։ Սիրելի ներկաներ, ժամանակը հասած է հավաքապար։ Սպյուրք եւ հայրենիք մեկ մարդու վես սորավիկ կանգնելու մեր հայրենիքին, սադարելով անոր քաղաքական վերելքին ու դնդեսական հզորացման եւ պարկավաճումին։ Վանենք քաղաքական հարտագեն երկբարագություն սերմանով, խաչակողությունը քաղաքական ասպարեզի վերածած մարդկանց եւ վերջ տանք իրենց քանդիչ արարքներուն։ Այո, ականատեսենք եւ գկիտակցինք, որ աննախնդած իր անտրանիկ այցելությամբ մեր փող վարչապետն ու իր գործընկերները գցկտին Հայաստանի եւ Սպյուրքի հայ գործարարներուն միջև հարաբերությունները բարձրացնել հայավայել նոր մագարտակի վրա։ Այն ժառանգությունը, որը որ մենք ստացանք նախորդ իշխանություններից, բավականին բարդ ժառանգություն էր։ Եվ այս ոգևորության ալիքը, այս ազգային զարթոնքը, որը տեղի էր ունենում Հայաստանում եւ Սփյուռքում, չէր կարող նաեւ չծանրաբեռնել նոր կառավարության աշխատանքը։ Խնդիրները շատ են։ Մեր աշնորներ, որոնք որ գործել են քաղաքական հովանավորության ներքո, մրցակցային շատ դժվարին պայմաններ, մարդիկ ունեցել են խնդիրներ տարիներով կուտակված, տասնյակ տարիներով կուտակված, և այդ բոլոր խնդիրները միանգամից կարելի ասել գալիս էր դեպի կառավարություն, և այդ խնդիրները, որոնք որ չունեն հեշտություններ, այս պահին արդեն որոշակի մի գործընթաց է սկսել, որում փորձում ենք հասկանալ խնդիրները ըստ խորության, ըստ լուծելիության և կամաց-կամաց առաջ ենք շարժվում։ Հիմնականում կարծում եմ կառավարության առջև ամենամեծ մարտահրավերը, որ կար, դա քաղաքական այն իրողությունը, որը որ բերել է իր հետ հեղափոխությունը, արդեն բերել մի փոքր ինստիտուցիոնալ դաշտ, բերել ավելի քաղաքական օրակարգի, և ես կարծում եմ, որ դեռևս այս փուլում մեզ մոտ դա ստացվում է, և այն ոգևորությունը, որը կա Հայաստանի Հանրապետությունում, որը կա Սփյուռքում, մենք այս պահին կարողանում ենք բերել ինստիտուցիոնալ դաշտ, ներդրումներ են գալիս դեպի Հայաստանի Հանրապետություն, տեղի են ունենում փոփոխություններ օրենսդրության մեջ, և փուլ առ փուլ մենք առաջ ենք շարժվում։ Ուզում եմ տեղեկացնեմ, որ այլևս որևէ քաղաքական մենաշնորհներ գործություն չունեն Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետության շուկան ազատ է բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ կցանկանան գալ Հայաստանում և ներդրումներ անել, որևէ խոչընդոտ, այլևս քաղաքական խոչընդոտ չկա։ Մենք ստեղծում ենք, այսինքն կան կառույցներ, որոնք որ գործել են նախկինում, ինչպիսիք են Business Armenia-ն, և Business Armenia-ն կարծում եմ, որ իր դերն ու նշանակությունը պետք է մեծանա այս գործընթացից հետո, և պետք է լինի այն մեկ պատուհանը, որը որ գործելու են բոլոր ներդրողների համար, բոլոր հարցերը, որոնք որ պետք է ուղղվեն, ուղղվելու են դեպի Business Armenia, և Business Armenia, ես համոզված եմ, որ շատ բարձր մակարդակի կարողանալու է բոլոր հարցերին լուծումներ տալ։ Մենաշնորների հետ կապված, ես ձեզ մոտավորապես նկարագրեմ այն իրավիճակը, որը եղել է Հայաստանի Հանրապետությունում։ Եղել են արտոնյալ մարդկանց խմբեր, ովքեր որ ունեցել են ուղղակի կապեր նախորդ իշխանությունների հետ։ Եվ այդ խմբերը ունեցել են կոնկրետ ոլորտներում մենաշնորներ ձևավորելու իրավունք։ Եվ այդ մենաշնորները հովանավորվել է պետական իշխանության ամենաբարձր մակարդակով։ Այսինքն, եթե մեկը պետք է ներկրեր շանքանավազ,
վերջ, այդ մի հոգին պետք է ներգրի շանքարավազ, և որևէ մեկը չի կարող այլևս ներգրել շանքարավազ, կամ այնպիսի պայմաններ են ստեղծվել, որպիսի ուղղակի ձեռնտու չլինի այդ կոնկրետ մի տեսակի ապրանքը ներգրել Հայաստան։ Եվ մենք առաջին հանդիպումներից մեկը, որ ունեցանք վարչապետի հետ, խոշոր բիզնեսմենների հետ էր, որոնք որ աշխատել էին այդ նախկին տրամաբանությամբ, և առաջին հարցը, հիմնական հարցը, որ մենք տալիս էին, ասում էին, դե հիմա կանոնը ինչ է, ինչպես ենք աշխատելու։ Մենք ասացինք, որ այն նախկին պայմանավորվածությունները, որոնք որ դուք ունեիք, այլևս չեն գործում, բոլորը օրենքի առջև հավասար են, և այդ նախկին պայմանավորվածությունների հիմա վրա ստեղծված բոլոր ձեր պարտավորություններից դուք նույնպես ազատված եք, բայց նաև տեղեկացրեցինք, որ դաշտը բացվում է և բոլորը ազատ են, մրցակցային դաշտում են, և դրա համար ունենք շատ կոնկրետ կառույց, որը կոչվում է տնտեսական մրցակցության հանձնաժողով, որը որ գերիշխող դիրք ունեցող բոլոր ընկերությունների վերաբերյալ կատարում է հետազոտություն, և որոշակի օրենսդրական մեխանիզմներ են գործում, որպեսզի այդ դիրքը հնարավորություն չունենան այդ ընկերությունները չարաշահեն, և այդ ոլորտներում նույնպես աշխատեն մրցակցության պայմաններ։ Գազմագերբությամբ Թորոնտոյի հայ ագումբին Տաշնակի և Չութակի ելույթը մասնակցությամբ Սոնա Փարսեղյանի և Խաչիկ Բաբայանի տեղի ունեցավ ապրիլ 28-ին հայ ավետարանական եկեղեցվո մեջ, ուր ներկայացվեցան զանազան թասական երաժշտական գդորներ։ Ms. Sona Barsegian has performed in many successful piano recitals all around Europe, as well as in Belarus, Georgia, Russia, Australia, Canada, and USA in concert halls such as the Carnegie Hall in New York, the Independence Theater in Sydney, and the Moscow Conservatory. Mr. Babayan has often appeared as a soloist with many orchestras such as the Armenian Philharmonic Orchestra and the National Chamber Orchestra of Armenia, under the baton of conductor Loris Chekhnavoryan. Thank you.
Ինչպես ամեն տարի այս տարի եւս Հայ Գետրոնի ամառնային փառատոնը դեղի բիդյունենա հայերի դասարտական գետրոնի շրջավագեններս հուլիս 13-14-15 շաբաթավերջին ընթացքին։ Իսկ այս արիթով ստուդիոյեն ներս կհյուրընկալենք հանցնախումբի անդամ Ռազմիկ Թիթիզյանը դեղեցություններ ստանալու համար այս սցենարին մասին։ Բարի եկած եք Ռազմիկ։ Բարև Կատյա։ Ռազմիկ, նախ որ երկիչները ելույթ բիդյունենան փառատոնին։ Ուրբաթ քիշեր բիդյունենանք Սիրված երկիչ Հարութ Փամբուկչյանը եւ Սարո Փանոսյանը։ Շաբաթ քիշեր բիդյունենանք Ռազմիկ Ամյանը եւ Սակոն, եւ Գիրակի քիշեր բիդյունենանք Արամ MP3-ը Հայաստանեն, Արփին, Element Band-ը եւ նաեւ ունինք համասկանի Երեփունի Բարախումպը եւ Սասուն Բարախումպը։ Իսկ Ռազմիկ նշмарեցի, որ Գիրակի օր բավական գանուխ պիտի սկսի, սովորականեն ավելի գանուխ, ինչու։ Այո, այս տարի Գիրակին ավելի ընդանեկան մտնոլորտ պիտի լա, ժամը 10-ին պիտի սկսենք, որ բիդի World Cup-ին վերջին խաղը ցույց տանք։ Իսկ բզիկներուն համար հադուկ հայտակերպ մի բյուրանանք, որ բյուրանանք Magic Show-ը, բյուրանայվ ունենանք Petting Zoom-ը, որ դարբեր կենտանիներ պիտի լան, բյուրանանք հայտնի կերակտերներ փոքրերու TV show-եր են, ինչպես Peppa Pig-ը կամ Paw Patrol։ Իսկ փառատոնը, ինչպես ուրիշ փառատոններու նման, գրբակներ ունին, market booth ունին։ Այս տարի ինչ նորություն ունի market booth-ը։ Այս տարի ունենք ավելի շատ գրբակներ եւ քիչ ավելի հայկական թեմայով ունենք, ունենք հայկական թոնիր, հայկական հյութեր, ունենք համեմներ, նաեւ ունենք ոսկերեն եւ crepe booth-ը, եւ ինչպես ամեն տարի այս տարի ջաշեր պիտի պատրաստեն Lara's Restaurant-ը եւ Air's Fine Foods-ը։ Իսկ Ռազմիկ, նկատի առնելով, որ այս սցենարը ամենամեծ սցենարն է Հայ Գետրոնին համար, ինչպես ամեն տարի հանցնախումբը կիրականացնի այս սցենարը։ Հանցնախումբը կգազմվի նոյեմբեր ամսվան, շատ կործի մեծ կործի, բայց չենք անել առանց մեր հովանավորներուն, որոնինք Lara's Restaurant-ը, Air's Fine Foods-ը, նաև շապատ եւ գիրագի մուտքը ծրի է բզիկներուն։ Շատ շնորհակալենք մեր հովանավորներուն, KRG Insure, Բոյրազյան ընտանիքը եւ Krikorian Realty եւ Dr. Armen Բոյրազյանը։ Իսկ Ռազմիկ, հավելյալ դեղեցության համար ուր գրնակ թիմել։ Գրնակ թիմել մեր Facebook էջին, email-ին, Instagram-ին կամ Twitter-ին։ Շնորհակալ եմ Ռազմիկ եւ հաջողություն կմաղթեմ։ Շնորհակալ եմ։ Սիրելիներ, ուզեմ հիշեցնել, որ Հայ Գետրոնի ամառնային փառատոնը դեղի պիտի ունենա հուլիս 13-14-15 շաբաթավերջի ընթացքին հայերի դասարտական գետրոնի շրջափակեններս։ Մնացեք մեզի հետ։
Թորոնտոյի Հայգետրոնի դարեգան ամառնային փառատոնը տեղի պիտի ունենա հուլիս 13, 14 և 15 շաբաթավերջին հայերի դասարթական Գետրոնի շրջափակին մեջ։ Ուրբաթ օր երեկոն պիտի խանդավարեն սիրված երգիչ Հարութ Փամփուկչյան և Սարո։ Շաբաթ օր երեկոն պիտի խանդավարեն Ռազմիկ Ամյան և Սակո։ Գիրագի օր Արամ MP3, RP և Element Band։ Փոքրերու հադուկ խաղեր, ակարակի կենդանիներ, բարախումբեր և այլ զվարճալիքներ։ Հրավիրված է Թորոնտո հայությունը։ Կար շապատ թարձյաց ես դեսնելու հույսով գպագենք մեր այսօրվա հայդակիրը։ Ձեր ծանոցումներուն կամ նվիրադվության համար գրնակ թիմել հետևյալ եչ նամագի հասցեին։ Սիտեսություն։